Ողջույն, Երևան Զայնի եթերում լուրերն են, օրվա լրահոսից ձեզ համար առանձնացրել ենք ամենակարևոր իրադարձությունները։ Էջմիածնի քիմիկների զորամասի անհետ կորածին ծառայողների ծնողներն այսօր վաղ առավոտից մարզի ժամանել են Երևան և Նիկոլ Փաշինյանի աշխատավայրի մոտ Բաղրամյան 26-ում բողոքի ակցիային իրականացրել։ Նրանք պահանջել են, որ պատկան մարմինները տեղեկություններ հայտնեն իրենց որդիների գտնվելու վայրի մասին։ Ծնողները նաև հանդիպում են պահանջել Նիկոլ Փաշինյանի հետ։ Հավաքի մասնակիցները հայտարարել են, որ մինչև Փաշինյանն իրենց չընդունի, նրանք այդ տեղից չեն գնալու և եթե պետք լինի 10 օր էլ կսպասեն։ Մարդասիրական օգնության բեռնված երկու տասնյակ բեռնատար այսօր 400 տոննա հումանիտար օգնություն կհասցնի մինչև Կորնիձոր։ Նախատեսվում է Կորնիձորից հումանիտար բեռը ռուս խաղաղապահների միջոցով փոխանցել արդեն 220 օր շրջափակման մեջ գտնվող Արցախի ժողովրդին։ Նախորդային կառավարությունը հաղորդեց, որ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խումբը որոշումներ է կայացրել Արցախի բնակչությանը պարենային և բժշկական հրատապ հումանիտար աջակցության վերաբերյալ, սակայն չէր մանրամասն, թե ինչպես էր այդ օգնությունը հասցվելու պաշարված Արցախ։ Նշենք, որ բեռնատարներում կա 60 տոննա շաքարավազ, 40 տոննա ձետ, 100 տոննա ալյուր, 80 տոննա մակարոնեղեն, 20 տոննա աղ, 40 տոննա կաթիփոշի, 12 տոննա մանկական սնունդ և 9 տոննա դեղորայք։ Ընդհանուր առմամբ 19 բեռնատարներում 1-ից 2 օրվա սպառման սնունդ է։ Համարելով, որ իմ նստածույցը համաժողովրդական շարժումը և մնացած բոլոր ջանքերն արդեն որոշակի արդյունք են ապահովել միջազգային ուշադրություն հրավիրելու համար և գործնական քայլերում մղելու հարցում, որոշել եմ դադարեցնել նստածույցը և շարունակել ջանքերս աշխատանքային արտակարգ ռեժիմով։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նա հավելել է, որ համաժողովրդական շարժման շրջանակներում շարունակվելու են նստածույցներն ու ակցիաները հայրենակիցների կողմից, իսկ ինքը պարբերաբար հանդիպումներ կունենա նրանց հետ և համատեղ կքննարկի հետագա անելիքները։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը օգոստոսի 1-ին և 2-ին կմասնակցի 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հանգամանքների ուսումնասիրման նպատակով քննիչ հանձնաժողովի նիստին։ Այս մասին հայտնել է Տոնոյանի փաստաբան Ավետ Կարապետյանը։ Քննիչ հանձնաժողովում Նիկոլ Փաշինյանի ելույթից հետո հայտարարությամբ է հանդես եկել Դավիթ Տոնոյանը և նշել, որ այդ հանձնաժողովի հանդեպ ունեցած վերապահումներով հանդերձ որոշել է ներկայանալ բացատրություններ տալու և հարցերին պատասխանելու նպատակով։ 44 օրյա պատերազմից 1 տարի անց կալանավորված պաշտպանության նախկին նախարարը դեռ ապրիլի վերջին էր պատրաստակամություն հայտնել պատասխանել պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի հարցերին, սակայն պայմանով, եթե վարչապետ Փաշինյանն էլ մասնակցի ու նիստը բաց լինի։ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է քննիչ հանձնաժողովի նիստին, որն ուղիղ հեռարձակվել է։ Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների միջև հանդիպման ընթացքում ռուսական կողմը Լաչինի միջանցքի շուտափույթ ապաշրջափակման կոչ է արել։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը։ Նախարարությունը նշում է, որ երկկողմ հանդիպման ընթացքում Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովը և Ջեյհուն Բայրամովը, բացի երկկողմ օրակարգ և միջազգային և տարածաշրջանային հարցերի քննարկումից, կողմ են արտահայտվել Հյուսիս հարավմիջազգային տրանսպորտ Սպորտային միջանցքի շրջանակներում, 3 գումարած 3 խորհրդատվական տարածաշրջանային հարթակի շրջանակներում համագործակցության վերականգնմանը։ Իսկ Ռուսաստանի և Հայաստանի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովի և Արարատ Միրզոյանի երկկողմ հանդիպմանը վերլուծվել են ռուս-հայկական օրակարգի ամենաակտուալ թեմաները, այդ թվում տնտեսական և հումանիտար ուղղություններում։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել արդյունավետ փոխգործակցությունը ընդհանուր ինտեգրացիոն ասոցիացիաների, ԵԱՏՄ-ի, ՀԱՊԻ և ԱՊՀ-ի շրջանակներում, նշված է հաղորդագրությունում։ Բրեմենի Վերդերը պաշտոնական առաջարկ է արել Լոկոմոտիվին 2.5 միլիոն եվրոյով պաշտպան Նաիր Թիկնիզյանի տրանսֆերը գնելու համար, հայտնում է լրագրող Իվան Կարպովը։ Ըստ աղբյուրի, մոսկովյան ակումբը պատրաստ է բաց թողնել հայ ֆուտբոլիստին ոչ պակաս, քան 5.5 միլիոն եվրոյի դիմաց։ Թիկնիզյանը Լոկոմոտիվում հանդես է եկել 2021 թվականի օգոստոսից։ Նրա ներկայիս պայմանագիրը թիմի հետ նախատեսված է մինչև 2026 թվականի հունիսը։
Այժմ եղանակային կանխատեսումների մասին։ Մեր հանրապետության տարածքում առաջիկա օրերին կգործի անտիցիկլոնային դաշտը։ Ամենուրեք կհաստատվի առանձնեղումների եղանակը հուլիսի 27-ից 28 նկատ ժամանակահատվածում օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 8-ից 10 աստիճանով։ Վայրաքաղաք Երևանում նույնպես առանձնեղումների եղանակ է սպասվում, երեկոյան ժամերին ցերեկվա տապը փոքրինչ կմեղմի, քամուշ գնացման պայմանավորված։ Այժմ ծանոթացեք այս գիշեր և վաղասերեկը սպասվող ջերմաստիճաններին։ Այսօրվա լրահոսից ձեզ համար առանձնացրել ենք այսքանը, բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի լինեք տեղեկացված։ Մինչ հաջորդ հանդիպում։